Որագիս լրատվականի գլխավոր թողարկումն է Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում։ Թողարկմանը տեղ գտած կարևոր իրողությունները նախ համառոտ տեսաշարով։ Անցած գիշեր հատկապես ակտիվ են գործել ադրբեջանական դիպուկահարները Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձերնպահ են մնացել պատասխան գործողություններից։ Ազգային ժողովի առաջիկա ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային ցուցակներն արդեն պատրաստ են կայացել է ՀՀԿ գործադիր մարմնի նիստը։ Մշակվել է ճանապարհային քարտեզի պատրաստման աշխատանքի հայեցակարգը Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների տրանսպորտի բնագավառի լիազոր մարմինների ղեկավարների 6-րդ խորհրդակցությունն այս տարի անցկացվեց Հայաստանում։ Տրանսպորտի ոլորտում համաձայնեցված քաղաքականության իրականացումը պետք է նպաստի երթուղիների զարգացման ինչպես միության ներսում, այնպես էլ ԵՏՄ-ն կապի երրորդ երկրների հետ վարչապետ Կարեն Ղարապետյանը հանդիպել է Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների տրանսպորտի ոլորտի ղեկավար կազմի հետ։ Կքանդվի նաև Ֆիրդուսի շուկան, շուկայի քանդելու դեպքում ուր են տեղափոխվելու առևտրականները և որտեղ են ապրելու տեղի բնակիչները։ Դիջիկոտ կիրառական ծրագրավորման պատանեկան մրցույթ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում, մրցույթի գլխավոր գործընկերն է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Հայ առաքելական եկեղեցին այսօր նշել է սիրո և երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգսիտոնը, զորավար Սարգսիտոնը նշվել է նաև Գյումրիում։ Նա լավ կանի զգուշանա, Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն արձագանքել է Իրանի նախագահ Հասան Ռոհանիի երեկվա ելույթին։ Շիրակի հանրային հեռուստաընկերության հեղինակային 102.5 մետր կամ ճանապարհ դեպի ռադիո նախագծի նախավերջին հարցազրույցի փուլը հաղթահարված է, նախագծի 45 մասնակցից 10-ին է հաջողվել հայտնվել եզրափակչում։ Առատություն, վոլեյբոլ, դահուկավազք, պարանի ձգում, կշռաքարերի բարձրացում և շախմատ Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում անցկացվել է Գյումրու ձմեռ ամենամյա մարզամշակութային միջոցառումը։ Կայացել է նաև ամասիայի ձմեռ 2017-ը, նպատակը ձմեռային մարզաձևերի տարածումն ու մարզի հեռավոր համայնքներում ձմռանամիսներին երիտասարդության հետաքրքիր ժամանցի ապահովումն է։ Այժմ առավել մանրամասն։ Փետրվարի 10-ին և լույս 11-ի գիշեր Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում հակարակորդը շարունակել է խախտել հրադադարի պահպանման ռեժիմը, կիրառելով 60 և 82 մմ-անոց ականանետեր և տարբեր դրամաչափի երաձգային զինատեսակներ։ Նշված ժամանակահատվածում հակարակորդի կողմից հրադադարը խախտվել է շուրջ 75 անգամ։ Այդ ընթացքում հայ դիրքապաների ուղությամբ արձակվել է ավելի քան 620 կրակոց։ Հյուսիսարևելյան ուղությամբ ադրբեջանական զինուժը կիրառել է 60 և 82 մմ-անոց ականանետեր, արձակելով 17 արկ։ Նշված ժամանակահատվածում հատկապես ակտիվ են գործել ադրբեջանական դիպուկահարները շփման գծի տարբեր ուղություններում, արձակելով 83 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձերնպահ են մնացել պատասխան գործողություններից և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հայկական զինված ուժերը լիովին վերահսկողում են իրավիճակը սահմանին, այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում նշել է Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, անդրադառնալով վերջին օրերին հակարակորդի կողմից հրադադարի պարբերաբար խախտումներին։ Բոլորը պետք է իմանան, որ իրավիճակը լիովին վերահսկվում է, որևէ մեկը թող չմտածի, որ այս խախտումները կարող են հուսահատեցնել կամ լարումը հասցնել այն աստիճանի, որ մենք երկնչենք մեր գործը կատարելուց, ասել է նախարարը։ Նրա խոսքով պետք չէ հավատալ ադրբեջանական ապատեղ ղեկավարությանը։ Ազգային ժողովի առաջիկա ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային ցուցակներն արդեն պատրաստ են։ Համամասնական ցուցակին կուսակցությունը կանդրադառնա հաջորդ շաբաթվա կեսերին։ ՀՀԿ գործադիր մարմնի նիստից հետո լրագրողների հետ հանդիպման այս մասին հայտնել է ՀՀԿ խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Շարմազանովի խոսքով իրենց ռեյտինգային ցուցակն ամենամրցունակն է, իսկ մնացածը կորոշի հանրությունն իր քվեարկությամբ։ Քննարկել ենք այսօր, ինչպես եւ ես երեք ձեզ տեղեկացրեցի, Հայաստանի Հանրապետական կուսակցության տարածքային 13 ցուցակները, համամասնական ցուցակին համապետական կանդրադառնանք չորեքշաբթի օրը, միգուցե երեքշաբթի երեկոյան կամ չորեքշաբթի, մենք ձեզ լրատվիչ կտեղեկացնենք։ Այժմ, եթե դուք այդ 13 հանդրատարածներով տարածքային թեկնածուների ունեք հարցեր, ես կարող եմ ձեզ տալ, ամբողջությամբ չընթերցեմ։ Պետք է ասեմ, որ այնտեղ ընդգրկված են և ազգային ժողովի պատգամավորներ, և ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ, և մտավորականներ, դասախոսներ, բժիշկներ, ուսուցիչներ,
գործարար աշխարհի ներկայացուցիչներ, երիտասարդներ, կանայք, նոր դեմքեր, փորձառու դեմքեր, եթե հարցեք, օրինակ սիրով պատասխանեմ։ Այս Երևանում ամբողջությամբ ունեն 38 թեկնածի, որոնցից 30-ը տղամարդ են, 19-ին, 38-ը կուսակցական են, 11-ը անկուսակցական։ Շիրակում պատգամավորներ Սուքիա Սավետիսյանը, Արման Սահակյանը, Մարտուն Գրիգորյանը կառաջադրվեն մեր ցուցակով, Մուշեղ Պետոյանը եւս, կառաջադրվի նախկին մարզպետ Ֆելիքս Թուրակյանը, ելի դեպքեր կան, ամբողջությամբ չընթերցեն, 13 հոգի է Շիրակի ցուցակը։ Հայկական վերածնունդ կուսակցության համամասնական ցուցակն էլ գլխավորելու է Արթուր Բաղդասարյանը, այս մասին նախքան համագումարը լրագրողների հետ զրույցում հայտարարել է ՀՎԿ-ական Հովհաննես Մարգարյանը, նշելով, որ դաշինքների չեն գնում, նաև այն պատճառով, որ ՀՎԿ-ն ինքը ըստ էության կուսակցությունների դաշինք է։ Իսկ վաղը Շիրակի մարզի երկու համայնքում, Արևիկում և Ախուրիկում կայանալու են համայնքապետի ընտրություններ։ Ախուրիկում համայնքապետի աթոռի համար կպայքարի 2, իսկ Արևիկում 3 թեկնածու։ Այսօր լրության օր է։ Այլ թեմաներից, Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների տրանսպորտի բնագավառի լիազոր մարմինների ղեկավարների 6-րդ խորհրդակցությունն այս տարի անցկացվեց Հայաստանում։ Փետրվարի 11-ին աշխատանքային քննարկումից հետո մասնակից նախարարները լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում ներկայացրել են խորհրդակցության ժամանակ քննարկված հարցերն ու ձեռք բերված պայմանավորվածությունները։ Միասնական ինտեգրված տնտեսական տարածության գոյությունը ԵԱՏՄ-ի ներսում ենթադրում է ոչ միայն համաձայնեցված քաղաքականություն, այլև տրանսպորտային կապերի ձևավորում և ամրապնդում։ Դա վերաբերվում է ոչ միայն ցամաքային, այլև ծովային և ավիացիոն հաղորդակցությանը։ Մինչ խորհրդակցությունը Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների տրանսպորտի ոլորտի ղեկավար կազմի հետ հանդիպել է Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Տրանսպորտի ոլորտում համաձայնեցված քաղաքականության իրականացումը պետք է նպաստի երթուղիների զարգացմանն ինչպես միության ներսում, այնպես էլ ԵԱՏՄ-ն կապի երրորդ երկրների հետ, հանդիպանը նշել է վարչապետը։ Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարարն էլ ընդգծել է, որ առաջիկայում քայլեր են ձեռնարկվելու ԵԱՏՄ-ի երկրների բոլոր մայրաքաղաքների միջև օթային ուղիղ կապի ապահովման ուղղությամբ, ինչը կխթանի նաև զբոսաշրջության զարգացմանը։ Վարչապետ Կարապետյանը ողջունել է ԵԱՏՄ շրջանակում տրանսպորտի ոլորտում նոր ծրագրերի իրականացումն ու խորհրդակցության մասնակիցներին մաղթել հետագա արդյունավետ աշխատանք։ Վարչապետ Կարեն Կարապետյանն ընդունել է նաև Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարար, հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի ռուսական կողմի համանախագահ Մաքսիմ Սոկոլովին։ Զրուցակիցները քննարկել են հայ-ռուսական հարաբերությունների հետագա զարգացմանն ու Հայաստանի Հանրապետության վարչապետի Ռուսաստան կատարած պաշտոնական այցի շրջանակում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին առնչվող հարցեր։ Ընդգծվել է, որ այդ ուղղությամբ արդեն իսկ կատարվել են քայլեր։ Կարեն Կարապետյանն ու Մաքսիմ Սոկոլովն անդրադարձ են կատարել տրանսպորտային ոլորտում համագործակցությանը, ենթակառուցվածքների բարելավմանն ու զարգացմանը, Իրանի հետ սահմանին ազատ տնտեսական գոտու ստեղծման ծրագրին և դրանում ռուսական ընկերությունների ներգրավմանը վերաբերող հարցեր։ Ռուսաստանի Դաշնության տրանսպորտի նախարարն ընդգծել է, որ Մեղրիում ստեղծվելիք ազատ տնտեսական գոտին ռուսական բիզնեսի համար կարող է լավ հարթակ հանդիսանալ իրանական շուկայի հետ առևտրատնտեսական կապերի խորացման ուղղությամբ։ Սոկոլովի խոսքով այս ծրագիրը փոխշահավետ կարող է լինել բոլոր կողմերի համար։ Հայաստանի կառավարությանն առընթեր քաղաքաշինության պետական կոմիտեն կառավարությանն է ներկայացրել 2017 թվականին կառուցապատման ներդրումային փաթեթները, որոնց շուրջ արդեն քննարկումներ եղել են և կոմիտեի ներկայացրած ծրագրերից 105 միլիոն դոլարի ծրագրեր համարվել են իրատեսական։ Կոմիտեի նախագահ Նարեկ Սարգսյանը փետրվարի 8-ին լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել էր, որ ծրագրերի մեջ է մտնում նաև Ֆիրդուսի շուկայի քանդումը։ Շուկայի քանդելու դեպքում առևտրականների մեծ մասը չի պատրաստվում բողոքել, ասում են անարդ արդյունք է, իսկ տեղի բնակիչները չեն պատրաստվում լքել իրենց տները, նրանց էլիտար շենքում բնակարան են առաջարկել, բայց վերջիններս չեն համաձայնվում տեղափոխվել։ Առևտրականների խոսքով Ֆիրդուսում մոտ 200 աշխատող կա, թե որտեղ են տեղափոխվելու առևտրային գործունեություն իրականացնողները, Նարեկ Սարգսյանը դժվարացել է պատասխանել։ 73 թվից քանդում են առ այսօր, հենց քանդում են, ես չեմ հավատում։ Եթե քանդեն, ի՞նչ եք անելու դուք։ Կանեն, կետան կնստենք տուն, էլի։ Ինչ պետք է անենք։ 10 տարիա նույն թեման գնում է։ Բայց մենք Ֆիրդուսում դեռ կայնած ենք։ Իսկ եթե քանդեն, ի՞նչ կանեք։ Ոչ մի բան, ի՞նչ կարող եմ անեմ։ Ես այդպես գումարներ չունեմ, որ ուրիշ շուկա գնամ կաղնեմ։
Ստեյժան ատեղերը կաղնում ենք։ Տելևիզիոնը ցույց տվեց, որ պետք է քանդեն, արտղա ջան, մենք էլ ստեղ ապրում ենք, կոպեկների վրա աշխատում ենք, ուր գնանք, ուր գնանք։ Իրանք լավ տակ տեղը նստել են, փողերի տեր են, մեզ էլ քշում են, ուր են գնալու։ Թե չէ որ հիմա որ աշխատման գործազուր, չէ՞։ Հիմա էլ են գործազուր, պրոստը սիս զբաղվում կա ցավը տանեմ։ Էդո որ քանդենք, եթանք մի ուրիշ տեղ փող կտանք, ի՞նչ այլ է։ Ու ես ապրում եմ այստեղ, ինչի պիտի ես կարողանամ ինչ որ իմ այս կառույցը, որ տարիներ շարունակ սրա համար չարչարվել ենք, մաքարել ենք, ստեղծել ենք, հիմա ինչ որ պիտի գան, առաջարկեն կամ Սայատնովա 15, չգիտեմ, որ երրորդ հարկերը, որ երրորդ հարկից ներքև չեմ կարողանում նայեմ, եւ հետո ընտանիքն էլ բազմանդամ ընտանիք, հա, այնպես որ իրենց առաջարկած պայմանները մեզ ձեռք չի տալիս։ Գումարային հատուցում տան, մենք մի շաբաթ հետո ազատ ենք տարածքը։ 20 հոգի 22 ընտանիք են, գիտեք քանի, մոտ 12-13 բնակարանի մենք կարիք ունենք։ Պայմաններ առաջարկվելա, որ էլիտար բնակարաներով հատուցեն, բայց օրենքով սահմանած կարգով, ոնց որ կառավարությունն է որոշել ըստ օրենքով, որ պետքա գերակա շատ ճանաչումա, պետքա հատուցվի սեփականատիրոջը շուկայական առավելագույն արժեքի պլյուս 15%, նման հայտարարություն ես չեմ լսել։ Մենք սովոր չենք կվարտիրայի բարձրակ շենքեր ապրելու, բավականին մարդիկ են ապրում ստեղ, որոնց հետ մենք խոսացել ենք, մեր տան անդամները, իրանք ոչ մի կերպ չեն համաձայնվում կվարտիրը ապրելու, որտեղ չեն կարող, սեփական բնակարաներում ծնվել են, մեծացել են, չեն կարողանում։ Ես որպես մասնագիտությամբ շինարար, ես ուզում եմ իմ սարկած տան մեջ ապրեմ։ Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում մեկնարկել է DigiCode կիրառական ծրագրավորման պատանեկան մրցույթը, այն իրականացվում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության կողմից։ DigiCode մրցույթի գլխավոր գործընկերն է ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Այս տարի մրցույթին մասնակցության հայտեր են ներկայացրել Հայաստանի բոլոր մարզերի և Արցախի 350 դպրոցականներ, որոնցից 40 լավագույնները մասնագիտական ժյուրիի անդամներին ներկայացրել են իրենց ստեղծած խաղերը։ DigiCode-ի շրջանակներում հայ դպրոցականներն աշխատում են Scratch ծրագրավորման լեզվով և ստեղծած խաղերը բերվում Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտի կայք։ Ինչն է հատկանշական, որ ծրագիրը անց է կացվում Scratch ծրագրավորման մթնոլորտում, որը Massachusetts-ի ինֆորմացիոն ինստիտուտի հենց հարթակն է, որտեղ մեր երեխաները նաև հնարություն են ստեղծում իրենց խաղերը տեղադրել այդ հարթակում և նաև շփվել աշխարհի մյուս դպրոցներից եւ երկրներից մասնակից երեխաների հետ, ցույց տալ իրենց հաջողությունները, կիսվել եւ շփվել նաեւ այդ երեխաների հետ։ Scratch-ը Massachusetts-ի ինստիտուտի կողմից մշակված գրաֆիկական ծրագրավորման միջավայր է։ Իսկ աղվեսը Scratch ծրագրի հայաֆիկացված եւ նոր մոդուլներով համալրված տարբերակն է, որը ռոբոտաշինության եւ ինժեներական խմբակ լաբորատորիաների աշակերտները կիրառում են նաեւ ռոբոտներ ծրագրավորելիս։ Մենք դրել ենք ետնապատկեր, որն սահող է եւ թվում է, որ մեր ինքնաթիռը բարձրանում է։ Իսկ եթե մենք սանա երկնաքար ենք ոչնչացնում, այն մարակայները ուղարկում են մեկ հատ փուլ, որը ուզում է նորից ոչնչացնել երկնագունդը։ Մրցույթը զարգացնում է դպրոցականների ալգորիթմային մտածողությունը, աշակերտների ստեղծագործականությունը, երաժշտական ճաշակը, օտար լեզուների իմացությունն ու շփման ունակությունները։ Այսօր նայելով նաև թե ինչպիսի խաղեր են երեխաները ստեղծել, մենք ինքներս նաև զարմանում ենք, թե ինչպիսի ворակի եւ ինչ տեսակի խաղեր են կարողացել ստեղծել 8-րդ, 7-րդ դասարան երեխաները, ինչը իհարկե բոլորիս ոգևորում է։ Եվ այս մրցույթի մասնակցելը նրանք նաև հմտություններ են ձեռք բերում ոչ միայն ներկայացնել իրենց խաղը, այլ հմտություններ են նաև ցուցաբերում, թե ինչպես ներկայացնել իրենց խաղը հանդիսատեսին, ինչպես պրեզենտացիա անել եւ ներկայացնել իրենց, այսպես ասած, արդեն ստեղծած պրոդուկտները։ Սա նաև բացառիկ հնարավորություն է, երբ միավորվում են ծրագրավորման փետակրկրվող ոչ միայն Հայաստանի մարզերի, այլ նաև այլ երկրների դպրոցականների եւ համատեղ խաղեր են ստեղծում։ Հայրենասեր երեխաները խաղեր են ստեղծում նաև սահմանին կանգնած զինվորին ոգևորելու համար։ Ես խաղը ստեղծել եմ դասատուի հետ, միտքը առաջացել է հիմա ընթացող պատերազմներից։ Թշնամիները հարձակվում են մեր վրա եւ հայ զինվորը պաշտպանում է իր հայրենի հողերը։
Խմբավարները Կոհենսաների աշխատանքից նշում են, որ խաղերը ստեղծում են համատեղ ստեղծագործական աշխատանքի շնորհիվ, և նոր խաղապարները քննարկվում են բոլորի մասնակցությամբ։ Ընդհանրապես թիմային աշխատանքի վրա է դրված մեր մոտ հիմքը, այսինքն թե երեխաները, թե մենք էլ խմբավարներս այդ թիմի անդամ ենք, որպես մի թիմ աշխատանքը։ Խմբով քննարկվում է, եթե հետաքրքիր խաղապարներ են լինում, մշակվում է ամբողջ խմբակի կողմից ու վերջում արդեն որպես վերջնական խաղապար հանդես է գալիս տարբեր մրցույթներում։ Դիջիկոտ գիրառական ծրագրավորման պատանեկան մրցույթի ավարտին հաղթողները կստանան նաև տարբեր անակնկալ մրցանակներ, հնարավորություն կունենան մասնակցելու վերապատրաստման և տեխնոլոգիական ճամբարներին։ Արման Գևորքյան, Արման Կասպարյան, Օրագից։ Այսօրանի Պլազա հյուրանոցից ստացած ահազանգով հյուրանոց են մեկնել քնչական կոմիտեի քնչական խումբը, կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների քնչական բաժնի պետի գլխավորությամբ, որոնք հյուրանոցի համարներից մեկում հայտնաբերել են տղամարդու դի։ Պարզվել է տուժողի ինքնությունը, վերջինս Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է, ազգությամբ վրացի։ Նրա ձեռքի դաստակները կտրված են եղել, դեպքի վայրում հայտնաբերվել է նաև գրություն։ Հայաստանի քնչական կոմիտեի դեպարտամենտի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի տեղեկացնում են, որ դեպքի վայրում աշխատել են քննիչները պարզելու մահվան հանգամանքները։ Փլուզման երկու դեպք մեկ օրում փետրվարի 11-ին ժամը 11:02-ին հազանգ է ստացվել Ոշիրակի մարզի Արթիկ քաղաքի Սասունցի Դավիթ փողոցի թիվ 3 կոտորակ 2 շենքի տանիքը մասամբ փլուզվել է։ Դեպքի վայրը մեկնել Հրշեջ փրկարական ջոկատի օպերատիվ խումբը, պարզվել է, որ կուտակված ձյան պատճառով մասամբ փլուզվել է 5 հարկանի շենքի տանիքը։ Մեկ այլ հազանգ էլ ստացվել է ժամը 12:57-ին, այն մասին, որ մասամբ փլուզվել է Շիրակի մարզի Արթիկ քաղաքի Տոնականյան փողոցի թիվ 25 տանտանիքը։ Դեպքի վայր մեկնած Հրշեջ փրկարական ջոկատի օպերատիվ խումբը պարզել է, որ կրկին կուտակված ձյան պատճառով մասամբ փլուզվել է այն պատկանող տանտանիքը։ Հայարաքելական եկեղեցին այսօր տոնել է Սուրբ Սարգիս զորավարի տոնը։ Սուրբ Սարգսի տոնի առիթով այսօր Արարատյան հայրապետական թեմի առաջնորդարանում սահմանային գոտում մարտական հերթապահություն իրականացնող լավագույն 20 ժամկետային զինծառայող պարգևատրվել է Սուրբ Սարգսի խորհրդանշական խաչերով, ինչպես նաև խրախուսվել 10-օրյա արձակուրդով։ Հայարաքելական եկեղեցու Արարատյան հայրապետական թեմի առաջնորդարանում հրավիրված միջոցառմանը մասնակցել են Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, զինվորականներ, ժամկետային զինծառայողներ իրենց ծնողների հետ։ Հայրենիքի անկախությունը հայ ժողովրդի համար մեծագույն պարգև է, բայց առավել քան պատվաբեր է այն պահպանելու, զորացնելու կյանքը և նվիրումը, իր խոսքում նշել է Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնորհ Տեր Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանը։ Սիրո և երիտասարդների բարեխոս Սուրբ Սարգսի տոնին նախորդող գիշերը երիտասարդներն աղի բլիթ են ուտում, որի հետ կապում են իրենց փեսացուի կամ հարսնացուի երազահայտնությունը։ Ավանդույթի համաձայն փոխինդով մատուցարանը գիշերը դնում են տանտանիքին կամ պատշգամբին և սպասում, որ Սարգիս զորավարը անցնելիս ձիու պայտի հետ կկթողնի փոխնդի վրա։ Սուրբ Սարգսի տոնը նշվել է նաև Գյումրիում, Մայր Հայաստան հուշահամալիրում։ Դե դուրը պետք ուրխը դան էլի երիտասարդները, ամեն մեկը երազանք եք պայեսիմ, նայած ով իշտ ձևի, մարդկա կհավադա, մարդկա չի հավադա, նույնիսկ աղի բլիտներ եք բաժնին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանն այսօր փետրվարի 11-ին շնորհավորական ուղեր ձեղել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Հասան Ռոհանիին և Իսլամական Հեղափոխության Գերագույն առաջնորդ Սեյեդ Ալի Խամենեին Իսլամական Հեղափոխության տարեդարձի կապակցությամբ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն արձագանքել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Հասան Ռոհանիի երեկվա ելույթին, որում երկրի ղեկավարն ասել էր, որ Իրանի հետ սպառնալիքների լեզվով խոսողները կզղչան։ Նախագահական օդանավում լրագրողների հետ ունեցած ճեպազրույցի ժամանակ Թրամփը Ռոհանիին կոչ է արել զգույշ լինել։ Նա լավ կան զգուշանակ, առջև կտրուկ ասել է Միացյալ Նահանգների նախագահը։ Հիշեցնենք, որ նախորդին Հասան Ռոհանին 100 հազարավոր իրանցիների հետ մասնակցել էր 1979 թվականին տեղի ունեցած Իսլամական Հեղափոխության տարեդարձի կապակցությամբ Թրամփի դեմ կազմակերպված բողոքի ակցիային։ Ռոհանին հայտարարել էր, որ ԱՄՆ-ն պետք է իմանա, որ սպառնալիքների լեզուն չի ազդում Իրանի վրա։ Ավելի վաղ Թրամփը Իրանին անվանել էր թիվ 1 ահաբեկչական պետություն, սպառնալով չեղարկել ավելի վաղ այդ երկրի հետ կնքած միջուկային համաձայնագիրը։
Այսօր Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոյի եւ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի միջև տեղի ունեցած բանակցությունների ընթացքում ավարտին են հասցվել Թուրքիայի քաղաքացիների միայն ներքին անձնագրով Ուկրաինայի տարածք մուտք գործելու մասին համաձայնագրին նախապատրաստական աշխատանքները։ Հանդիպումից հետո Չավուշօղլուն լրագրողներին հայտնել է, որ մինչև այս տարվա ամառ պայմանավորվածությունը կմտնի ուժի մեջ։ Նշենք, որ հանդիպման ընթացքում կողմերը նաև քննարկել են ռազմավարական պլանավորման համատեղ խմբի 5-րդ նիստի օրակարգը, որը նախատեսվում է անցկացնել Գարնանը երկու երկրների նախագահների մասնակցությամբ։ Ուկրաինայի նախագահն ու Թուրքիայի արտգործնախարարը նաև բարձր են գնահատել երկու երկրների միջև հարաբերությունների զարգացման ընթացքն ու ընդգծել երկրների միջև ազատ առևտրի գոտու ստեղծման վերաբերյալ բանակցությունների հնարավորինս կարճ ժամկետում ավարտելու անհրաժեշտությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանն էլ ուրբաթ հավանության է արժանացրել երկրի սահմանադրության մեջ նախատեսվող փոփոխությունները, որոնք ուղված են երկրի ղեկավարի իշխանությունն ամրապնդելուն։ Թուրքիան կառավարման համակարգի փոփոխության գործում կարևոր սահմանի է մոտեցել, ասել է Էրդողանը։ Փոփոխությունները սահմանելու մասին հանրաքվեն նախատեսված է անցկացնել ապրիլի 16-ին։ Հանրաքվեին նախորդող քարոզարշավը մեկնարկելու է փետրվարի 25-ին։ Թուրքիայի կառավարությունում ենթադրում են, որ կառավարման խորհրդարանական ձևաչափի փոփոխությունը կհեշտացնի կամրապնդի երկրի պետական կառուցվածքը։ Միջազգային այլ նորություններ կներկայացնի Հայկանուշ Հայրապետյանը։ Անկարայի պետական համալսարանում լարված մթնոլորտ է նախորդին Թուրքիայի նախարարների խորհրդի նոր որոշմամբ աշխատանքից ազատված Անկարայի համալսարանի 72 ակադեմիկոս դասախոսներն ու նրանց ուսանողները շարունակում են ակտիվ բողոքի ցույցեր իրականացնել։ Շենքը շրջափակվել է ոստիկանական ուժերի կողմից։ Ոստիկանական ներկայացուցիչները հարձակվել են Անկարայի համալսարանի մոտ բողոքի ցույց անցկացնող ակադեմիկոսների եւ ուսանողների խմբի վրա։ Նրանք արցունքաբեր գազ եւ ջրցան մեքենաներ են կիրառել։ Ցուցարարների բողոքի պատճառը թուրքական համալսարաններում աշխատող 330 ակադեմիկոսների հերացման մասին որոշումն է, որը կայացրել է երկրի բարձրագույն կշտական մարմինը։ Լրատվամիջոցների տվյալով ոստիկանները 5 ցուցարարի են ձերբակալել։ Ֆիլիպինների հարավում գտնվող Մինդանաո կղզում 6.7-տասնորդական մագնիտուդ ուժգնությամբ հզոր երկրաշարժ է տեղի ունեցել, վնասելով որոշ կառույցներ և դառնալով հոսանքազրկման պատճառ։ Երկրաշարժի հետևանքով մահացել է առնվազն 4 մարդ, վիրավորվել է 126-ը։ Երկրաշարժի օջախը գտնվել է 10 կիլոմետր խորության վրա, իսկ էպիգենտրոնը Սուրիգաո քաղաքից մոտ 13 կիլոմետր դեպի արևելք հաղորդում է ԱՄՆ երկրաբանական ծառայությունը, հավելելով սակայն, որ երկրաշարժի պատճառով ցունամի սպառնալիք չկա։ Նշենք, որ Ֆիլիպինները երկրաբանորեն բավական ակտիվ գոտում են գտնվում, որտեղ հաճախ են երկրաշարժեր լինում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մոտ օրերս կստորագրի առավելապես մահմեդական բնակչություն ունեցող 7 երկրի քաղաքացիների մուտքն արգելող նոր հրամանագիր։ Այս մասին նա հայտարարել է նախագահական ինքնաթիռում լրագրողներին տված հարցազրույցի ժամանակ։ Նա նաև նշել է, որ արգելքի իրականացման համար մի քանի տարբերակ է քննարկում։ Ըստ Թրամփի, նա չի շտապի գերագույն դատարանում վիճարկել վերաքննիչ դատարանի որոշումը, որը հրաժարվել է հաստատել 7 երկրներից քաղաքացիների մուտքն արգելող առաջին հրամանագիրը։ Թրամփի խոսքով նոր փաստաթղթի բովանդակությունը գործնականում կրկնելու է նախորդ հրամանագիրը։ Ավելի վաղ Սան Ֆրանցիսկոյի վերաքննիչ դատարանը հրաժարվել էր վերականգնել Թրամփի հրամանագրի գործողությունը։ Իսկ Եվրամիության արտաքին քաղաքականության հարցերով գերագույն հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմին նախազգուշացրել է չմիջամտել Եվրոպայի քաղաքական հարցերին։ Մոգերինին առանձնապես մատնանշել է Բրեքսիտի առիթով Թրամփի դրական վերաբերմունքը։ ԱՄՆ նախագահի վարչակազմի հետ իր առաջին հանդիպումը Մոգերինին անցկացրել է 5-7-ի Եվրամիության կազմից Մեծ Բրիտանիայի դուրս գալու հանգամանքը դրական գնահատելուց բացի, ամերիկացի առաջնորդը նաև քննադատել է ՆԱՏՕ-ի իրենց դաշնակիցներին։ Հայկանուշ Հայրապետյան, օրագից։ Երրորդ հաղթական փուլն ավարտվել է հաջողությամբ Շիրակի հանրային հեռուստաընկերության հեղինակային 102.5 մետր կամ ճանապարհ դեպի ռադիո նախագծի նախավերջին հարցազրույցի փուլը հաղթահարված է։ Նախագծի 45 մասնակցից 10-ին է հաջողվել հայտնվել եզրափակչում։ Եվս 25 մետրով առաջ անցնելու հույսեր, 102.5 մետրին հասնելու ձգտումներ, նպատակասլաց մասնակիցներ, նախագծի ավարտական փուլ։ Իրենց ճանապարհը դեպի ռադիո հաղթարող մասնակիցները տեղում են։
102.5 մետր կամ ճանապարհ դեպի ռադիոնախագծի երրորդ փուլն ավարտված է։ Այն հետաքրքիր զուգատիպությամբ համընկավ Սուրբ Սարգսի տոնի հետ։ Երիտասարդների խորհրդանշականաղի բլիթներ բաժանվեցին, դրանք միայն ուտելու համար չէին։ Ովքեր են նախագիծը լքած մասնակիցները և ովքեր ևս 25 մետրով կշարժվեն դեպի հաղթանակ, այս անգամ կհուշեն աղի բլիթները։ 25 մետրով առաջ անցած մասնակիցներն իրենց հաղթանակի մասին խոսում էին մեծ ուրախությամբ, իսկ երրորդ փուլը չհաղթարածները ըմբռնումով մոտեցան հարցին։ Ավելին, անակնկալ նվերներ ունեին նախագծի հեղինակների և մասնակիցների համար։ Ովքեր որ չեն անցել, ոչինչ, նրանց համար մի նոր ճանապարհ է բացվում, բայց այսօր այս տոնի կապակցությամբ ես նրանց համար բերել եմ նվերներ, ինչպես նաև ձեզ։ 10 դրամանոց եմ գտել։ Ինչ է դրամը, դե գումարի սիմվոլ է։ Գումար կարելի է ձեռք բերել աշխատանքի միջոցով, դե ճանապարհն էլ այս ճանապարհը ամենայն դեպս տանում է դեպի աշխատանք։ Շատ հետաքրքիր է և շատ ուրախ եմ, որ առաջի փուլից հասել եմ մինչև երրորդ փուլ և հուսով եմ, որ կանցնեմ չորրորդ փուլ և հաղթահարեմ չորրորդ փուլը։ Մասնակցությամբ հենց ապագա լրագրող եմ, այդ իսկ պատճառով որոշեցի մասնակցել այս նախագծին, ավելի շատ ինձ համար փորձ է, հուսամ, որ կստացվի ինձ մոտ, ամենակարևորը ինձ համար հաղթանակը չի, ուղղակի ուզում եմ տեսնել արդյոք ժյուրիի անդամները ինձ կհավանեն թե ոչ, ու արդյոք իմ ընտրած մասնակցությունը ճիշտ է։ Արդեն ունեմ 50 միավոր և չեմ կարող ասել առաջ կշարժվեմ ևս 25 մետրով թե ոչ, բայց ամեն դեպքում ուրախ եմ, եթե առաջ կշարժվեմ, մնացած բոլոր մասնակիցներին մաղթում եմ հաջողություն։ Գտա։ Եթե հասել եմ երրորդ փուլ, ինձ թվում է պետք է դեռ պայքարեմ եւ շատ չեմ մասնատել, ես այդ կարգի դաժան չեմ։ Առաջին փուլից երկրորդը նախագծում ընդգրկված 45 մասնակցից 30-ն էր անցել։ Երկրորդ փուլը հաղթահարեց 20, երրորդը 10 մասնակից։ Հաղթողներից յուրաքանչյուրը փուլից փուլ անցել է տկնաջան աշխատանքի շնորհիվ։ Կյանքումս չէի պատկերացրել, որ մի օր պիտի ես էլ ստիպված լինեմ շուտ ասելիքներ կարդալ, երբեք չեմ փորձել։ Բանավոր խոսքով հաղորդակցվել, այն էլ գրագետ ճիշտ հայեցի, ինձ թվում է այնքան էլ հեշտ չէ։ Հեղինակները գոհ են ընտածքից։ Ռեժիսոր Արթուր Հարությունյանի գնահատմամբ իրենց սպասումները լիովին արդարացված են։ 45 մասնակիցներն էլ բոլորն են նպատակասլաց են և աշխատանքի շնորհիվ կարելի է հասնել ամեն ինչի։ Որպես նախագծի ռեժիսոր կարող եմ ասել, որ շատ հաճելի աշխատել նման տաղանդավոր երիտասարդների հետ։ Նախագծի 4-րդ փուլն առավել թեժ է լինելու, թե 10-ից ով է դառնալու առաջատարը ժամանակը ցույց կտա։ Լուսնե Պողոսյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։ Արադյուն վոլեյբոլ դահուկավազք պարանի ձգում կշռաքարերի բարձրացում և շախմատ։ Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում անցկացվել է Գյումրու ձմեռամնամյան մարզամշակութային միջոցառումը։ 7 մրցաձևում իրենց ուժերն են չափել, ինչպես Գյումրու քաղաքապետարանի ենթակայության մարզադպրոցների սաները, այնպես էլ թիմեր Ախուրյանից և Երևանից։ Շիրակի մարզպետն ամենագնաց վարեց, մյուսներն էլ դահուկներով սահեցին մարզիկ մարզուհիներից ետ չմնալով։ Գյումրու ձմեռ տոնակատարությանը բոլորը մասնակցեցին սրտանց և մեծ խանդավառությամբ։ Արադյունն ու ջերմարևը նպաստեցին, որպիսի տոնը դառնա կատարյալ։ Ավելի շատ ակտիվություն նկատվեց, ուրեմն պարանի ձգման, շրակարի բարձրացման, պազգամարտի, շախմատի և դահուկավազքի մրցաձևերում։ Լուրջ արդյունք կերանցեցին գիր բարձրացնողները, որը կերազանցեցին անցյալ տարվա արդյունքները։ Մեկեք դիժեն բավականին վարյաններով ավելի շատ արագ դացան, քան անցյալ տարի։ Գյումրու ձմեռ միջոցառմանը լավագույն արդյունքներ են գրանցել նաև 8-15 տարեկան գյումրեցի դահուկորդները, ինչն էլ ոգևորել է առաջնությանը ներկա գյումրեցիներին։ Ամեն շաբաթ կիրակի մրցումներ ենք անցկացնում, մեր կարգախոսն է բոլորը դահուկների վրա։ Ամեն շիրակի ձմռան ժամանակ տասնակից ավելի երեխաներ են ինձ մոտենում և ուզում են անպայման դահուկներով մարզվել։ Եսօր էլ նույնն էր, ավելի շատ անցյալ տարիների համար։ Միջոցառումների շրջանակներում առաջին անգամ Գյումրիում անցկացվեց վոլեյբոլ ձյան վրա մարզաձևի հանրապետական առաջնություն, որին մասնակցում էին Գյումրու և Երևանի թիմերը։ Վոլեյբոլը արդեն ունի բազմաթիվ տարատեսակներ, կա վոլեյբոլ դալիջում, կա լողափնյա վոլեյբոլ, որը անցկացվում է ուրեմն ավազի վրա, այն ծովային ավազի վրա անցկացվում, իսկ այսօր արդեն կար ձյան վրա մասնակիցները հանրապետական առաջնության մրցափուլեր,
մասնակցում էին նաև Երևանի ժամանած թիմեր։ Վոլեյբոլ մարզաձևը ժամանակին մեծ մասսայականություն է վայելել Գյումրիում, հետևաբար գյումրեցիներն այս առաջնությունում գլխավոր մրցանակի հավակնորդ են։ Մենք խաղում ենք 3 թիմով, որոնցից Գյումրի առաջինը, մենք դուրս ենք եկել եզրափակիչ, իսկ հիմա ընտանում է Գյումրի երկրորդի խաղը։ Թիմերը գտնվում են լավ մարզավիճակում, ամեն ինչ կարկին է, հուսանք առաջին տեղը մերը կլինի։ Գյումրու ձմեր 2017-ը սպասվածից առավել ակտիվ և բազմամարդ մթնոլորտում անցավ։ Արևի ջերմ շողերը Մայր Հայաստան հուշահամալիր էին բերել հարյուրավոր մարդկանց։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։ Կայացել է նաև Ամասիայի ձմեր 2017-ը ձմերային մարզաձևերի տարածման ու մարզի հեռավոր համայնքներում ձմրանամիսներին երիտասարդության հետաքրքիր ժամանցի ապահովման նպատակով այս տարի Ամասիայում միջոցառումը նախաձեռնել են իրականացրել World Vision Գյումրի տարածքային ծրագրի Sky երիտասարդական ակումբի անդամները։ Ձնարատ Ամասիայում մարզական խաղերը համախմբել են տարբեր տարիքային խմբերի մարդկանց։ Ամասիայից Մարինե Դերբինյանն է պատմում։ Օրդնյալ Տերմեր Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անունքով։ Տերունական աղոթք Ամասիայի սարերում տարածաշրջանի հոգևոր հովիորնությամբ մեկնարկեց Ամասիայի ձմեր միջոցառումը, որին Գյումրուց, Ամասիայի տարածաշրջանի մի շարք գյուղերից եւ այլ համայնքներից մոտ 400 հոգի մասնակցեց։ Դժվարանցանելի ճանապարհները հաղթահարելով են World Vision Գյումրի տարածքային ծրագրի Sky երիտասարդական ակումբի անդամները հասել մարզի հյուսիսային հատված, որտեղ բոլոր բարենպաստ պայմանները կան ձմեռային մարզաձևերի խթանման և դրանց տարածման համար։ Փառք Աստծո, եկել հասել ենք այստեղ ու բոլորս միասին փորձելու ենք Ամասիայի երիտասարդների հետ մեկտեղ կազմակերպել եւ փոխել նրանց առօրյան։ Ամասիայում ձմեռային туриզմի զարգացման բոլոր հնարավորությունները կան, բնությունն է դրանք ստեղծել։ Բարձր սարեր, առատյուն եւ բնակլիմայական մեղմ պայմաններ։ Հենց սա էլ նկատի ունենալով Sky երիտասարդական ակումբի անդամներն այս անգամ մտածել էին միանալ ամենամյա Ամասիայի ձմեռ միջոցառմանն ու այստեղ սկիզբ դնել նոր ձմեռային փառատոնի անցկացման ավանդույթին։ Մեր մարզերի ժողովուրդները, հյուսիսային մարզերի ժողովուրդները զերծ էին մնում նմանատիպ միջոցառումների ցեռավորության պատճառով։ Մենք որոշեցինք մի հետաքրքիր աշխույժ միջոցառում կազմակերպենք այստեղ ու որոշեցինք, որ պետք է լինի ձմեռային հետաքրքիր էքստրեմալ խաղեր։ Նախադեպ կտանա եւ ամենամյա կտանա։ Հետո մեր մարզում զարգացնելով թե ներքին զբոսաշրջությունը, թե ձմեռային սպորտաձևերով զբաղվելը, թե երիտասարդների եւ բոլոր ցանկացողների ուղղորդելը դեպի աղջաբլակերը եւ ձմեռային սպորտը։ Ձմեռային փառատոնի յուրահատկությունը ձյան մեջ շողացող արևն ու արևի մեջ փայլող սառույցն է։ Ամասիայի ձմեռն այսօր ջերմերում մարզական։ Այսքան գեղեցիկ բնություն ոչ մի տեղ չկա, այսքան ջուր եւ այսպես ջերմացնող արև։ Ծաղկածորում որ սարկել են մեր Ամասիայի բնությունից լավն է, հենց մեր սարերին նայեք էլ։ Այնտեղից մինչև այստեղ տահուգորդները։ Ես հույսով եմ, որ մեր ռայոնում, շրջանում շատ կզարգանա այս սպորտային կազմակերպությունները։ Երեխաների միասնության, երիտասարդների, թեգուս կանանց գալիս են, հանդիպում են իրար, փոխանակում են մտքերի, փոխանակություն են կատարում, շատ հաջելի կողքը, ըմբշամարտը, պարանի ձգումը, երեխաների միասնությունը, ուժն են ցույց տալիս։ Պատակն է, որ սա դառնա ավանդույթ, միշտ կազմակերպվի եւ ավելի մասսայական դառնա, քանի որ մարդիկ հավեշտ միտված են գնալ ծաղկածոր, քան ավելի ցրտաշունչ վայրեր, օրինակ Ամասիան, որը շատ հայտնի է ցուրտ լինելով։ Այսօր մենք եկել ենք մասնակցելու եւ հաղթանակ տանելու Դաուգային մրցույթներին եւ ուզում ենք հաղթել։ Այսօրվա տոնին Sky-ի երիտասարդները 10 օր պատրաստվել են, եկել գնացել դիրք ու տարածք են ուսումնասիրել։ Գյումրից ամեն օր ուժամի քիչերը գալիս էինք, որովհետեւ սահադաշը կարողանանք պատրաստել, Ամասիայի ընկերները մեզ օգնեցին տահուկների վասկուհին պատրաստելու համար, տրամադրեցին ամենագնացնել։ Այս տարի այսքանից հաջորդիվ նոր ծրագրերն են։ Երիտասարդները լիահույս են, որ Ամասիայում ձմեռային փառատոնի համար պատրաստված սահադաշտերն ու վասկուհիները դեռ երկար ժամանակ կծառայեն տարածաշրջանի ձմեռային մարզաձևերի սիրահարներին։ Դրանց կավելանան նորերը, այլ գաղափարներ եւս կյանքի կկոչվեն։ Մարինե Դերբինյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ Եվս մեկ լուր մարզաշխարից։ Ըմբշամարտի միջազգային ֆեդերացիան հրապարակել է 2017 թվականի փետրվար ամսվա վարկանիշային աղյուսակը։ Այս անգամ հունարոմյական ոճի ուժեղագույնների շարքում ընդգրկվել է 13 հայազգի ըմբիշ, 8 Հայաստանից, 5 արտերկրից։ Օլիմպիական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանն առաջին է 98 կիլոգրամ քաշային կարգում։
Այժմ լրահոսը ևս սպառված է, առաջարկում եմ ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին, կհանդիպենք մեր հետագա թողարկումներում։ Thank you.